տրանսպորտի հետ կապված, չէ՞ այս պայն կարծեքը այդ ուղղությամբ հաջողություններ չկան, բայց սա չի նշանակում, որ գործընթաց է կանգնած, դերակ եք արդեն, որ խումբ է ստեղծվել աշխատանքային քաղաքապետարանում, որը սակագնի բարձրացման հարցակում է։ Քննարկի, ես կարծում եմ, գործընթացը երևի թե նոր է սկսվում, պայքարը նոր է սկսվում ու այն ժամանակավոր հաջողությունը, որ ունեցավ հասարակությունը, ես հույս ունեմ, որ հետագայում նույն դիրքերից հանդես կգա անկախ եղանակային պայմաններից, որտեղ ինչքան հասկանում եմ, այդ որոշման հրապարակումը և իրականացումը երևի թե թողել է իշխանությունները ավելի ցուրտ ժամանակահատված, որպեսզի բնության օգնությամբ փորձեն երկարատև ակցիաներ իրականացնել։ Այսինքն ձմռանը կավարտել։ Այո, այո։